मैं सोचा यूट्यूब और मैं रिस्पोंड किया है मेरे Thank you.
Ինը գնդակը խաղարկում են եւ նետում հաջող էր այս նետումը Արման Հակոբյանը երկու միավոր է բերում իր թիմին Ֆիման դեր պայքարում է իր առաջին միավորի համար երեք միավորանոց անհաջող իսկ այստեղ արագ գրող կարելի Արտավազդ Գրոյան ոչ ստացվեց Ֆիման է առաջ ընթանում Կանոնների խախտում Գյագոց
հիանալի բլոկ էր, իսկ այստեղ Մխիթար Վարդանյանն է ավելացնում, բայց նորից անաջող էր եւ Դավիթ Արուշանյան միայնակ երկու միավոր հիանալի էր կատարված եւ 10-0 շատ դժվար է գալիս Ֆիմայի առաջին միավորը ու առայժմ դժվարանում է հասնել Արտիկ Վլադիմիր Հարությունյան 3 միավորանոց ուշացած բայց գեղեցիկ առաջին միավորները Ֆիմայի 10-3 այսպեսին է հաշիվը եւ 7 րոպե 20 վայրկյան առաջին քառորդի ավարտին այս անգամ արդեն անհաջող էր Մխիթար Վարդանյան երկու միավոր չկարողացան կանգնեցնել նրա գեղեցիկ առաջխաղացումը 15 անցնել է պետք Իսադաշտը Արշանյան հիմա արդեն Ասլանյանը գնդակով տեսեք ինչպես է Ափոյանը համառորեն պայքարում ողակի տակ իսկ այստեղ պետք է պաշտպանվել արդեն Արտիկին Վարդանյան Վարդանյան շրջվում է եւ նետում երկու միավոր այո շատ լավ վարպետություն ունի այս բասկետբոլիստը 17 Արշանյան Գործում է գնդակը Ափոյանը Արագ է պետ գործել Ումն է գնդակը Ֆիմային է գնդակը Մխիթար Վարդանյան Նորից միայնակ փորձի Այո եւ նորից հաջող Շատ արագ վերականգնեց Ֆիման գործրածը եւ Արդեն երկրորդ թայմաուտը 19 հաշվով միանգամից 9 միավոր 2-3 րոպեի ընթացքում իհարկե տպավորիչ էր վերջին րոպեներին Ֆիմայի խաղը իսկ ընդհանրապես Արտիկը շատ լավ սկսեց ու սկզբնական շրջանում շատ լավ էր վերահսկում խաղը Այո, վերսկսում է հանդիպումը։ Այո, Արտիկին է գնդակը։ Կարևորների խախտում հենց Արտիկի բասկետբոլիստի կողմից եւ Գոր Գագունց Հիմա արդեն Գրացյան Արտիկն է գրողում հանգստացնում է Խաղ Գրացյանը վերադասարում են խաղակերները, նորից Գրացյան, պետք է վերջո փորձել, իսկ այստեղ տուգանային նետումներ, արտավազդ Գրացյան. Ոչ, չկար տուգանային, այստեղ երկու միավոր, շատ լավ խաղաց Արման Հակոբյանը Գոր Գագունց արագության հաշվին է փորձում բայց չկա կանոնների խախտում Արուշանյան եւ Ափոյան երկու միավոր Տաշչորսինը եւ հավելյալ նաև տուգանային նետում Սան վեցի չի եղի
Այստեղ մրցավարները ճշտում են, թե Արտիկի առաջին տուգանքը ում հաշվիդ է եղել, և այդ ճշտումից հետո հիմա հանդիպումը կվերսկսվի։ Դավիթ Ափոյանը տուգանայի նետման հնարավորությունն է և օգտագործում է այն 15-9-ը։ Դաստին գիննը գոր գյագունց, վիման է սկսում իր գրոհը, Վլադիմիր Հարությունյան, և շատ շատ լավ կատարված բլոկ, Հարուշանյան, բացրասակ են Արտիկի բասկետբոլիստները ու շատ հաճախ դրա հաշվին հաջողվում են հակել մրցակցի հետումները, իսկ այս դեպքում դա չհաջողվեց, 15-11, Արուշանյան ազատվում է, ապսոս նետումը չի ստացվում հաջող, Մխիթար Վարդանյան, անհաջող էր նետումը և պաշտպանական ռեբաունդ Գրացյանի կողմից, Արուշանյան, նորից Գրացյան, հենց բարձր հասակի հաշվին փորձեց մրցակցին գնդակը փոխանցել, բայց չհաջողվեց, իսկ ֆիմայի այս գրոհը հաջողությամբ չի պսակվում ու նորից հերթական իր գրոհը կսկսի Արտիկը 15-11, Հոպողթյուն է տեղի ունենում Արտիկի կազմում, և հիանալի էր կատարված, Անդրանիկ Նովենց այդ երկու միավորը բերեց Արտիկին, իսկ հիմա ֆիման է գրոհում, ռեբաունդը Վլադիմիր Հարությունյանին էր, իսկ այստեղ Ռուդոլֆ Հարությունյանը 3 միավորանոց է գրանցում իր հաշվին, 17-14, Գրացյան, խաղթ է սկանումները ֆիմայի բասկետբոլիստը, Գրացյան, երկու միավոր, անհաջող էր գյագունցի փոխանցումը և կորցրեց ֆիման գնդակը, հիմա արդեն Արտիկը սկսի իր գրոհը, Գրացյան, և կորսում է, անզգույշը վարվում գնդակի հետ, իսկ այստեղ ֆիմայի արագ գրոհը չստացվեց, նորից Գրացյան, փոխանցել է պետք, Սամվել Սերոպյան, հիանալի, հիանալի 3 միավորանոց, 22-14, 2 րոպե 20 վայրկյան առաջին քառորդի ավարտին, Մխիթար Վարդանյան է փորձում գյագոց, պահում է գնդակը, շատ ուժգին էր այս փոխանցումը, մի կերպ հաջողվեց Վլադիմիր Հարությունյանի վերցնել գնդակը, հիմա նորից գյագոց, և այս հնարավորությունը ևս չհաջողվեց օգտագործել ֆիմային ու Արտիկը հիմա կփորձի մեծացնել իր առավելությունը, 22-14 է այս պահին հաշիվը, Սամվել Սերոպյան, Անդրանիկ Նովենցն էր այս դրվագու պայքարում ու նրա նկատմամբ խախտեցին կանոնները, հիմա արդեն 2 մետում, ոչ, Արման Հակոբյանն էր այս դեպքում, անհաջող էր առաջինը,
Եվս մեկ հնարավորություն։ Ոչ, չհաջողվեց այս դուգանայինները օգտագործելի նպաստիչ թիմի։ Մխիթար Վարդանյան, Ռուդոլֆ Հարությունյան, Գյագուց, շատ հնարամիտ փոխանցում էր, բայց մինչ այդ արդեն կանոնները խախտվել էր։ Ղրացյան 3 միավորանոցը գործում է, հիանալի է կատարում, մարզադահլիճը ցնցում է։ Իրոք շատ լավ էր կատարված, 25-14, 1 րոպե 20 վայրկյան, Վարդանյան, Հարությունյան, եվս մեկ 3 միավորանոց, բայց ոչ այդքան հաջող, հիմա արդեն Վարդանյան է գնդակով, նորից պաշտպանությունը առայժմ լավ չի աշխատում, իսկ այստեղ վերջապես կարողացավ Արտիկը վերցնել գնդակը և Գրացյանը չի շտապում, առաջին քառորդը մոտենում է ավարտին, նորից 3 միավորանոց, այս անգամ արդեն ոչ այնքան հաջող և 40 վայրկյան, ինչ կհաջողվի անել ֆիմային, 2 միավոր այնուամենայնիվ հետ է բերում Արայիկ Ասատրյանը իր թիմի համար, 25-16, Արման Հակոբյան 2 միավոր, 16 վայրկյան, եվս մեկ անգամ նայում է ժամանակին Գոր Գյագունցը, 7 վայրկյան առաջին քառորդի ավարտին, ինչ է պատահել այստեղ, յոթ վարկյան, Գյագունց, մեկ նետման հնարավորություն նա ունի, ինչը օգտագործել չի հաջողվում և ընդամեն է 2 վարկյան, կորսում են գնդակը Արտիկցիները և շատ փոքր հնարավորություն ունի ֆիման, ոչ, ժամանակ և 27-16 այսպիսի աչքով թիմերը ավարտում են առաջին քառորդը, բավականին լավ արդյունավետություն մեկ քառորդի համար, 27-16, վստահ սկսեց Արտիկը, սկզբում 10 միավորի առավելություն ստեղծեց, հետո մի պա թերացան տանտերերը և 9 միավոր մրցակցի թույլ տվեցին հետ բերել, իսկ հետո արդեն նորից շարունակեցին իրենց կամքը թելադրել և 27-16 այսպիսի հաշիվ առաջին քառորդից հետո Արտավազդ Ղրացյանն է Արտիկի կազմում, ամենաշատ միավորներ վաստակած բասկետբոլիստը, 9 միավոր է նա բերել թիմին, իսկ ֆիմայի կազմում լավագույնը Մխիթար Վարդանյանն է 6 միավորով։ Հեռարձակման սկզբում նշեցի, որ թիմերը հարևաններ են մրցաշարային աղյուսակով, իրականում այդպես էլ կա, ուղղակի նրանց միջև միավորների տարբերություն այն ու ամենայնիվ կա, ֆիման երկրորդ տեղում է 15 միավորով, իսկ Արտիկը և Արցախը ունեն 13-ական միավոր, այս խաղում հաղթելու դեպքում էլ Արտիկին չի հաջողվի ֆիմային շրջանցել, ամեն դեպքում սրանք այն թիմերն են, որ պայքարում են լավագույնների շարքում տեղի գտնելու համար,
Հիմա արդեն կմեկնարկի երկրորդ քառորդը։ Ես նշեմ, որ այս տուրի շրջանակներում 11-րդ տուրում տեղի կունենա նաև Արցախ Grand Sport հանդիպումը, որը կլինի վաղը ժամը 12:00-ին այնտեղի կունենա Ստեփանակերտում եւ հունվարի 31-ին ժամը 19:00-ին Երևանի Օլիպավան մարզական համալիրում տեղի կունենա Ուրարտու Ինժիներ հանդիպումը։ Եվ հետևենք արդեն ՖԻՄԱ-ի գրոհին։ Ռուդոլֆ Հարությունյան պայքար ուղակի տակ, վերցում են արտիկցիները գնդակը եւ սկսում իրենց առաջին գրոհը երկրորդ քառորդի ընթացքում։ Տեսեք ինչ ճարպորեն է տեղաշարժվում արտիկի երկու արտիկի երկրորդ համարը, հիմա արդեն ՖԻՄԱ-ն է գրոհում, Ռուդոլֆ Հարությունյանն այստեղ ազատ, ազատվում է եւ նետում կատարում, բայց անհաջող։ Գրացյան Վարպետորեն նորից հերթական երեք միավորը 30-16։ Վարդանյան հիանալի է, հիանալի է, երկու միավոր շատ դժվար է պայքարել այս բասկետբոլիստի դեմ։ Իսկ այստեղ նորից Գրացյան նորից փորձեց իր ֆիրմային երեք միավորանոցները, բայց շաջողվեց։ Վարդանյան գյագուց չի գալիս միավորը։ Գրացյան, Գրացյան սպասում է խաղանկերներին, իսկ այստեղ ինքն էլ խախտում է կանոնները կամ էլ գնդակը բաց է թողում խաղարապարակի սահմաններից, իսկ արտիկի կազմում Գրացյանին փոխարինում է Դավիթ Արուշանյանը։ Գյագուց հաղթում է կանոնները Սամվել Սերոպյանը։ Գյագուց տարբերակները փնտրում Ասլանյան, բայց այստեղ ավելորդ քայլ Ասլանյանի կողմից եւ գնդակը արտիկինն է։ Սամվել Սերոպյանն է սկսում գրոհը, փոխանցում Արուշանյանին, շատ արագաշարժ է Սերոպյանը, իսկ այստեղ երկու միավոր Արման Հակոբյանի կողմից։ Գյագուց այստեղ արդեն շատ լավ էր կատարված Արայիկ Ասատրյանը բերեց այս միավորը, բայց պահը ստեղծեց Գոր Գյագունցը։ 32-20 խաղալ է պետք արտիկցիներ։ Վարդանյան եւ երկու միավոր, ինչպես նաև հավելյալ տուգանային նետում, շատ լավն են Մխիթար Վարդանյանի նետումները։ Գրացյանը վերադառնում է խաղարապարակ եւ փոխարինում է Սամվել Սերոպյանին, իսկ Մխիթար Վարդանյանը անհաջող է իրացնում այս նետումը, իսկ ահա խաղից նրա նետումները իրոք շատ լավն են։ Այստեղ Գրացյանը շատ հարմար դիրքից չի վաստակում երկու միավոր։ Գյագուց միայնակ է առաջ ընթանում ու այստեղ կանոնների խախտում Արման Հակոբյանի կողմից։ Արուշանյան սպասել է պետք, միայնակ է փորձում, բայց չի ստացվում։
Գյագունց կորցրեց պահը, հիմա արդեն Արաք Ղրացյանը իր 3 միավորանոցն է փորձում, բայց գնդակը մնում է Անդրանիկ Նովեց, Ղրացյան շատ երկար պայքարեցին, բայց չստացվեց, իսկ այստեղ արդեն կարող է ստացվել Ֆիմայի մոտ, ավելացնում է Գյագունցը եւ 2 միավոր 32-24 Արտիկին պետք է ավելի կազմակերպված գործել Համառորեն պայքարեց Անդրանիկ Նովենցը եւ ի վերջո վաստակեց այս ստուգանայինները Առաջին միավորը Եվ երկրորդը ևս շատ լավ էր կատարված 34-24 Եվ Նովենցը լքում է խաղարապարակը Ափոյանն է նրա փոխարեն շարունակում խաղը Իսկ այստեղ Արտիկցիների ոչ մի կերպ չհաջողվել է կանգնեցնել Արայիկ Ասատրյանին 34-26 Պետք չէ շտապել Ղրացյան Բերում է 2 միավորը 36-26 Գյագունց Վարդանյան Նորից Գյագունց Հիանալի էր խաղարկված Ռուդոլֆ Արությունյանն էր այս հետման հեղինակը, բայց ընդհանրապես շատ լավ կազմակերպեց ամեն ինչ Գոր Գյագունցը, Արուշանյան, Ղրացյան, սկսել է չարաշահել Ղրացյանը 3 միավորանոց նետումները, մարզիչը ևս զգուշացնում է բասկետբոլիստին այդ մասին, իսկ այստեղ պաշտպանական ռեբաունդ Ղրացյանի կողմից, Սկսում է գրողը Արման Հակոբյան, միայնակ հիանալի, շատ դժվար է կանգնեցնել Արման Հակոբյանին, Գյագունց ի վերջո ինքն է փորձում 3 միավորանոց, Արշանյան, Այո, այո, բերեց 3 միավորը, 41-28, բավականին լուրջ առավելություն և անմիջապես Ֆիմայի մարզիչը թայմաուտ է վերցնում, պետք է թիմի խաղում ինչ-որ բան փոխել, աստիճանաբար առավելությունը ավելացնում է Արտիկը, այս պահին 41-28, երկրորդ քառորդի ավարտին մնացել է 4 րոպե և կես, հիշեցնեմ, որ Ֆիման նախորդ տուրում ևս խաղում էր Շիրակի մարզում, Շիրակի հետ էր հանդիպում և շատ արդյունավետ խաղ գրանցվեց այդ Հատիմպա ժամանակ 93-98 և միայն խաղավերջում Ֆիմային հաջողվեց իր առավելությունը վերածել նաև միավորների ու հաղթանակ տանել, բայց խաղը ևս խոստանում է արդյունավետ լինել, արդեն 41-28 է հաշիվը, այս պահին ամենաշատ միավորները թիմերի կազմերում վաստակել են Արտավազդ Ղրացյանը 14 միավոր և Մխիթար Վարդանյանը 10 միավոր, վերսկսվում է հանդիպումը, Արման Դանիելյան, Գյագունց, Վարդանյան, և սխալ էր այս փոխանցումը,
Հրացյան։ Արշանյան։ Երեք միավորանոց։ Փայլուն էր կատարված, իսկ այստեղ նորից Գորգի Ագուստն է, ճեղքում է միայնակ նրան, չեն կարողանում կանգնեցնել, 44-30 Գյագունցը, իրոք ֆիբայի առաջատար բասկետբոլիստն է, խաղարկողը և թե միայնակ է միավորներ բերում, թե նաև խաղն է մասնակերպում շատ լավ, այստեղ Դավիթ Ապոյանը պայքարում է մինչև վերջ ու բերում է երկու միավորը իր թիմի համար ու նորից Գյագունց։ Ապոյանը նաև տիրում է պաշտպանական ռեբաունդի և սկսում իր թիմի գրողը, 46-30, 3 րոպե կա դեռ երկրորդ կարոշտի ավարտին, այստեղ արդեն գնդակը բաց է թողնում Դավիթ Ապոյանը, ոչինչ, պետք է շարունակել։ Գյագունց, Ասատրյան, Վարդանյան, անհաջող էր այս անգամ, բայց Արշանյան, սխալ էր փոխանցումը Հրացյանի, Վարդանյանն է շտապում, միգուցե փոխանցել է պետք, ոչ, միայնակ է գործում, իսկ այստեղ Գյագունցին ի վերջո հաջողում է պայքարել և վաստակել իր տուգանային նետումները։ Այներ վաստակելը շատ լավ է, բայց պետք է նաև իրացնել, ինչը Գյագունցի մոտ չի ստացվում, իսկ այստեղ Արտավազ Գրացյանն է միայնակ պայքարում, Արման Հակոբյան և երկու միավոր, իրոք Արման Հակոբյանին առանց կանոնների խախտման կանգնեցնելը շատ դժվար է, ֆիզիկական տվյալները նրան թույլ են տալիս թելադրել իր խաղը ու իրոք շատ դժվար է պաշտպանվել։ Այստեղ Մխիթար Վարդանյանը, թե վաստակեց տուգանային ներդումներ, բայց կոշտ պայքարի արժանացավ մրցակցի կողմից, հիմա կարող է յուրատեսակ վրեժ լուծել, առաջին միավորը ստացվեց, բայց լիարժեք վրեժի համար երկու միավորը պետ, տեսնենք։ Ոչ, նա դեր իր մտքում կպահի այս պահը հաջորդ գրոյի համար, փորձում են պարզել, թե ումից է գնդակը դուրս եկել խաղա հրապարակի սահմաններից, իվերջը հաջողում է պարզել, արդիկին է գնդակը, Արուշանյան, շարնակում է Արթիկը գրողը Հրացյան։ Անհաջող էր նետումը, 1 րոպե 40 վայրկյան, առաջին կեսի ավարտին,
48-31 նորից գնդակը Արտիկինն է։ Արման Հակոբ Հանրանիկ Նովենց ոչ անհաջող էր այս նետումը։ Գյագոնց փոխանցում Ասատրյանի։ Ինչ է պատահել այստեղ, Դավիթ Արուշանյանն էր, կարծես վնասվածք է ստացել, և Սամվել Սերոպյանը նրա փոխարեն խաղա, հուսանք կկարողանա Արուշանյանը շարունակել հանդիպում այստեղ, բժիշկներից մեկն է շտապում նրան օգնության, բայց կարծես անհանգստանալու լուրջ առիթ չկա։ Հաջող էր Ասատրյանի առաջին նետումը։ Ու ինչ է կատարվում այստեղ, Արտիկի բասկետբոլիստը պատահաբար գնդակ ուղարկում է սեփական ժամբյուղը։ Ֆիման է նորից գնդակով, հետաքրքիր փոխանցում, համբույտ են գործում արտիկցիները, բայց ի վերջո Ֆիման խախտում է կանոնները և նրանց հաջողում է վերցնել գնդակը։ Վերադառնում է Արուշանյանը խաղահրապարակ։ Մեկ րոպե երկրորդ հարորդի ավարտին, 48-34, այս առավելությունը թեև զգալի է, բայց ոչ շատ լուրջ ու ոչինչ երաշխավորել չի կարող, Կարեն Ղազարյանն է երեք միավորանոց փորձում չի ստացվում, և նորից Արուշանյան, Արման Հակոբյան, շատ լավ են խաղարկած, Անդրանիկ Նովենցը երկու միավորը բերում է, հիմա էլ Գոր Գյագունցին կհետևենք և նրա հիանալի երկու միավորանոցին ականատես կլինենք։ Արման Հակոբյան, այո, Նովենցը ազատ է, ուղղակի համբույտ է գործում այստեղ, արագանում է խաղը, 20 վայրկյան է մնացել երկրորդ քառորդի ավարտին, ու Մխիթար Վարդանյանը երկու միավոր է բերում, շտապել է պետք, 13 վայրկյան, այո, և կանոնների խախտում, Արման Հակոբյանը հիմա կարող է երկրորդ քառորդում վերջին միավորները վաստակել։ Անհաջող էր այս նետումը։ Այո, երկրորդը արդեն ավելի լավն էր և 51-38, 11 վայրկյան, Գյագոնց, Արման Հակոբյանն է վերցնում գնդակը, կհաջողվի ևս մեկ նետումը, ոչ, ժամանակ գրեթե չկա, այո, մեկ նետման ժամանակ էլ չեր մնացել, 51-38, այսպիսին է հաշիվը երկու քառորդներից հետո և հիմա մեծ ընդմիջումը կլինի, առայժմ առավելությունը Արտիկինն է, առավելությունը մեծ չէ, պետք է իհարկե հիշել Ֆիմայի նախորդ հանդիպումը, երբ Շիրակը մեծ առավելություն ուներ, բայց բաց թողեց այն, որովհետև վերջում Ֆիման անընդհատ ավելացրեց, ինչևէ թիմերը կհանգստանան և ամեն ինչ արդեն կպարզեն խաղի երկրորդ կեսում, մենք ևս
կհանգստանանք ու միասին արդեն կհետևենք այս հանդիպանը երրորդ քառորդի մեկնարկից առաջ։
Հարգելի բարեկամներ, շարունակում ենք ուղիղ հեռարձակումը Արտիկից։ Արտիկի մարզադպրոցում այսօր բասկետբոլի A-լիգայի 11-րդ տուրի շրջանակներում Արտիկը ընդունել է Ֆիմային եւ այս պահին հաղթում է 51-38 հաշվով։ 2/4 դեռ կա խաղի վերջնական հաշիվը ֆիքսելու համար ու ամեն ինչ իհարկե կարող է փոխվել, բայց մինչ այս 2/4-ներում էլ առավելություն ուղեկցել Արտիկին, առաջինում տանտերերը հաղթել են 27-16 հաշվով, իսկ երկրորդում 24-22, բավականին արդյունավետ եւ հետաքրքիր խաղ է։ Ֆիմայն այս պահին երկրորդ տեղում է մրցաշարային աղյուսակում, զիջում է Ուրարտուին 1 միավորով, Ուրարտուն իր բոլոր հանդիպումները հաղթել է, իսկ Արտիկը արդեն 8 խաղից վաստակել է 13 միավոր եւ 4-րդ տեղում է այս պահին, նույնքան միավոր ունի իշքան Արցախը։ Վերսկսվում է հանդիպումը, ես հիշեցնեմ, որ հեռարձակումների կազմակերպումը ապահովում են Վիլ Սպորտը, Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան եւ Վիվա Ռոբետ ընկերությունը։ Առաջին միավորները Արտիկը արդեն վաստակեց 3-րդ քառորդում 3 միավորանոց։ Հիմա հերթական գրոհն է Արտիկցիների։ Եվ կորսեցին գնդակը, այստեղ իշկ Աջովյանել, ոչ մի բան ու պետք է բերել այս միավորները, Ղրացյան, անաջող էր նետումը, Մխիթար Վարդանյան, չաջողվեց խլել գնդակը, Գորգ Գագունց, Ասատրյան, ոչ, անաջող էր, այո, հանգստացնել է պետք խաղը, Ղրացյան, Ֆիմային է գնդակը, չի կարելի հետ փոխանցել, այո, եւ Գյագունց, միայնակ Գյագունցը նետեց ու անաջող, տեսեք ինչպես է Արման Հակոբյանը վերցնում գնդակը, այստեղ Դավիթ Ապոյան եւ անհաջող էր նետումը, բայց տուգանայինով կարելի է միավոր բերել, հաջող էր առաջին նետումը, իսկ երկրորդը արդեն ոչ, բայց Արման Հակոբյանը վերցնում է գնդակը, պայքար ուղակի տակ, այո, այս գրոհից 3 միավոր Դավիթ Ապոյանը բերեց իր թիմին, 57-38, Ֆիման դեռ միավոր չի վաստակել 3-րդ քառորդում, Գոր Գյագուց, չափազանց հնարամիտ էր այս փոխանցումը, նույնիսկ իր թիմակցի համար, Ղրացյան, կանոնների խախտում է թույլ տալիս, Իսու 7-38 Գոր Գյագունց, ոչ մի գրո առանց Գոր Գյագունցի, Մխիթար Վարդանյան շրջվում է և նետում ու նորից վարպետորեն,
Շատ լավն են նետումներ այս բասկետբոլիստի։ Իսկ այստեղ Ափոյանը կորցնում է գնդակը, նույնը անում է նաև Ասատրյանը, ի վերջո հետ է բերում և Արթանյանի նետումը անհաջող է։ Հարությունյան հանգիստ պետք է սկսել գրոհը։ Դրասյան, Հարությունյան, Հարությունյան և ավելորդ քայլ։ Ասատրյան, ոչ, Արմեն Հակոբյանն է վերցնում գնդակը և նորից Գրացյան, անհաջող էր փոխանցումը, Գյագունցը պայքարում է և հասնում է նպատակին, իսկ 57-42 Արտիկի մարզիչները Տայբա ուտ են պահանջում։ Արման Հակոբյան չի ստացվում, հիմա արդեն երկու միավոր երբ ստուգանք, այո երկու միավոր երբ նաև ստուգանք, Դավիթ Ափոյանը շատ լավ է սկսել երորդ քառորդը, իսկ այստեղ ֆիմայում փոփոխություն, Ռուդոլֆ Հարությունյանն է մտնում խաղահարապարակ, Արման Դանիելյանի փոխարեն։ Դավիթ Ափոյան հիանալի է կատարված, 60-42 Գյագուց, Հարությունյան, շատ հեշտ այս միավորը վաստակեցին, Արտիկի պաշտպանությունը հերացավ։ Դատար է վերցնում Արտիկի մարզիչները և 60-44, 16 միավորի առավելությունը պահպանվում է։ Շատ լավ պայքար է ծավալվում այս խաղում։ Սկսում է ֆիման գրոհը, Գյագունց վերջին պահին փոխանցեց ու քիչ էր մնում շատ լավ ստացվեր ամեն ինչ, նորից Գյագունցն էր իրադարձությունների կենտրոնում, միավոր բերել չհաջողվեց, իսկ ֆիմայի կազմում Վլադիմիր Հարությունյանը մտնում է խաղահարապարակ, Հաղաքարյան, ավելորդ քայլ, Սերո Արսլանյանն է մտնում խաղահարապարակ Արտիկի կազմում, Գյագունց, փոխանցում Ռուդոլֆ Հարությունյան միայնակ էր, բայց անհաջող էր երեք միավորանոցը ու Արման Հակոբյանը վերցնում է գնդակը, հիմա արդեն Գրացյան, նորից Արման Հակոբյան և հիանալի կոմբինացիա, որը գրեթե միշտ արդարացնում է իրեն, Արման Հակոբյանը իրոք օղակի տակ անկասելի է, Ռուդոլֆ Հարությունյան անհաջող էր նետումը, նորից Արման Հակոբյան պաշտպանական ռեբաունդ,
Սերո Ասլանյան, Ղրացյան, սպասեց, սպասեց իր պահին ու բերեց այդ երեք միավորը, 68-44. Դատար, այո, պետք էր վիմային դատարը, Արտիկը աստիճանաբար մեծացնում է առավելությունը, իսկ վիման ոչինչ չի կարողանում առաջադրել. Հինգրոպ է 22 վարկյան երորդ քառորդի ավարտին, Ֆիման արդեն խաղահրապարակում է, իսկ արտիկցիները կվերադառնան իրենց այս ավանդական բացականչությունից հետո. Սկսել է Ֆիման գրոհը, պաշտպանվել է պետք արտիկցիներ, Գորգիա Գունցը չի կարողանում հաջող նետել. Վլադիմիր Հարությունյան գյագուց նորից նա հնարավորություն ունի, փոխանցում է Ռուդոլֆ Հարությունյանին եւ բերում երկու միավորը։ Շատ լավ է կազմակերպում գյագուցը, իր թիմի խաղը, երբ որ անհրաժեշտությունը կա, իսկ այստեղ Ղրացյանը նորից երեք միավորանոց փորձեց, ռեբաունդին տիրեց Ափոյանը, բայց միավոր բերել չհաջողվեց, գյագուց, տեսեք ինչպես է շրջանցում, մտնում է ուղակի տակ եւ նետում է անհաջող էր, իսկ Արման Հակոբյանին ռեբաունդից զրկելը ուղղակի անհնար է, կանոնների խախտում այստեղ Ղրացյանի կողմից, Ղազարյանի նկատմամբ։ Գյագուց, Արշանյանն է վերցնում գնդակը, Ասլանյան, Ղրացյան, վերցնում է Ափոյանը գնդակը, ու հաստակում է Տուգանային նետումներ։ Ափոյանը շատ, շատ լավ է գործում երրորդ քառորդում, ինչ է այստեղ, այո, երկու նետման իրավունք պետք է ունենա, այդպես էլ կա։ Հետևենք Ափոյանի նետումներին, հիանալ էր առաջինը, 66-46, երկրորդը արդեն անհաջող էր և 66-46, 20 միավորի առավելություն, 4 րոպե 20 վայրկյան երրորդ քառորդի ավարտին, այստեղ Գյագունցը նույնիսկ ընկած վիճակում կարողանում է փոխանցել, իսկ Սերո Ասլանյանը վերցնում է Վանից հետեկած գնդակը, Ափոյան, Ասլանյան, Ափոյանը գրեթե վերցրել է գնդակը, իսկ այստեղ հիանալի խաբք Մխիթար Վարդանյանի կողմից, լքում է Դավիթ Ափոյանը խաղահրապարակը, նրա փոխարեն Անդրանիկ Նովենցն է շարունակում, խախտում է այստեղ Մխիթար Վարդանյան, մեկ միավոր հետ է բերում, 66-47, և հիմա էլ գրոհը սկսեն Ֆիմայի բասկետբոլիստները, գյագուց, Ասլանյան,
ավելորդ քայլ էր կատարել Գյագոնցը եւ գնդակը արտիկինն է։ Իսկ այստեղ Ռուդոլֆ Արուսյանը խախտում է կանոնները։ Հարման Հակոբյանը կիրացնի նետումը, հաջող է ևս մեկը, 67-47 20 միավոր, ինչպես է ֆիման հետ բերելու այս առավելությունը, արդեն 21, Գյագոնց անդադար շարժման մեջ է այս բասկետբոլիստը, անընդհատ փորձում է կազմակերպել, հետաքրքիր մտահոգություններով է առանձնանում, լավ փոխանցումներ ունի, շատ արագ է տեղաշարժվում, բայց նրան պետք են այսօր նաև խաղանկերներ, ովքեր կարձագանք են այդ ամենին և միավորներ կվաստակեն թիմի համար, 68-47 և Սամվել Սերոպյանն է մտնում խաղահրապարակ, նա փոխարինում է Արտիկի առաջատարին, Արտավազդ Ղրացյանին, Գյագունցն էլ պատրաստվում է նետումների 3 րոպե 43 վայրկյան, անհաջող էր Գյագունցի առաջին նետումը, իսկ երկրորդին արդեն միավոր բերել հաջողվում է Սերո Ասլանյան, Սամվել Սերոպյան, ու այստեղ շատ հանգիստ առանց նույնիսկ ցած կատարելու Սերո Ասլանյանը վերցնում է գնդակ ու 2 միավոր բերում իր թիմին, դժգոհում է Արման Հակոբյանը, խախտում է գրանցվել նրա կողմից, Դավիթ Ափոյանն է մտնում խաղահրապարակ, 70-48 Գոր Գյագունց, ոչ, նորից առաջին անհաջող էր, հիմա հետևենք նաև երկրորդին, երկրորդը ևս անհաջող էր և Անդրանիկ Նովենցը վերցնում է գնդակը, Արսլանյան միայնակ է պետ փորձել, 2 միավոր, հիանալի էր, Գյագունց, Գյագունց միայնակ է պայքարում, փոխանցում, մի կերպ հաջողվում է Ռուդոլֆ Արությունյանին վերցնել գնդակը, բայց վերջինս էլ ավելորդ քայլ է թույլ տալիս և 72-48 Արտիկը սկսում է գրոհը, Սամվել Սերոպյան, Դավիթ Արշունյան, անցնում են կիսադաշտը, Արսլանյան, Ափոյան, կանոնների խախտում, 2 նետում, Ափոյանն է կատարելու տուգանային նետում, հիանալի էր, 73-48 դա արդեն 25 միավորի տարբերություն է բարեկամներ, երկրորդը արդեն հաջող էր, բայց վերցրել են շրջապակման մեջ Ռուդոլֆ Արցունյանին, նա դուրս եկավ, հիմա արդեն Գոր Գյագունց, Մխիթար Վարդանյան, և ավելով կայլ Մխիթար Վարդանյանի կողմից, գնդակը Արտիկինն է, Արուշանյան, Սերոպյան, անցնել է պետք, այո, անցավ կիսադաշտը, Արուշանյանն է գնդակով, դժվարանում է փոխանցում կատարել, Նովենց, Սերո Ասլանյան, Սամվել Սերոպյան, գտնում է պահը, բայց գնդակը չի հասնում Զանգյուղին, բայց հասնում է Դավիթ Ափոյանին, ով նորից ստիպում է խախտել կանոնները, 2 նետում,
73-48 Շատ լավ նետում 74-48 Արտիկի մարզադպրոցում երկու բակուները սկսում են նաև հայտի երաշտական աջակցության բաննես գալ, այսպես ասաց Սամվել Սերոպյան, Ափոյան կորցրեց գնդակ Անրանիկ Նովենցը և շատ հեշտ երկու միավոր ֆիմայի համար 74-50 Արուշանյան անցնել է պետք կիսադաշտը անցնում է Արուշանյանը միայնակ է փորձում միավոր չի վաստակում բայց ևս երկու տուգանային նետում պետք չէ շտապել, պետք է ուշադիր վաստակել այս միավորները, առաջինը չի հաջողվում 74-50 24 միավոր երկրորդը ևս անհաջող էր, չհաջողվեց միավորներ բերել տուգանայիններով հաղթում է կանոնները Սամվել Սերոպյանը և Կարեն Ղազարյանն է պատրաստում տուգանային նետումներին կենտրոնանում է և դա տալիս է իր արդյունքը առաջին նետումը հաջող էր 74-51 և երկրորդը ևս հաջող էր Սամվել Սերոպյանն նորից տանում գնդակը փոխանցում է Անդրանիկ Նովենցին այստեղ Ափոյանն է ազատվել և հիանալի էր կատարված 76-52 24 միավորի տարբերությունը մնում է հիմա արդեն հիանալի 3 միավորանոց Սերո Ասլանյան ինչպես չհաջողվեց այս գնդակը ուղարկել ցանցը, ուղակի հիանալի էր ամեն ինչ կատարված, մինչև այդ նետման պահը, երբ Սերո Ասլանյանը չկարողացավ գրավել զամբյուղը, այնուամենայնիվ Դավիթ Ափոյանը ունի տուգանային նետման իրավունք հանաջող էր առաջինը երկրորդը արդեն ավելի հաջող էր և 78-55 գոր գյագունցը խաղարապարակում չէ ուրեմն ֆիմայի գրողների առաջտանողը Մխիթար Վարդանյանն է և Դավիթ Ափոյանը վերջապես պահանջում են կարոնների խաղթը բարդիկցիները, ի վերջո վերստում են գնդակը և այստեղ առակ փոխանցումների շարք են թատեց Մխիթար Վարդանյանը և նորից արդիկն է գնդակով, Դավիթ Արշանյան 3 միավորանց է փորձում, շատ մոտ էր, բայց չհաջողվեց, հիմա պետք է պաշտպանվել 3 միավորանոց Վերցնում է Ռուդոլֆ Հարությունյանը գնդակը և բաց թողնում այն խաղարապարակի սահմաններից 77-55 Ընդամենը 30 վայրկյան երրորդ քառորդի ավարտին ու Մխիթար Վարդանյանին հաջողվում է իր թիմի մոտ պահել գնդակը Անդրանիկ Նովենցից է այդ դուրս գալիս խաղարապարակի սահմաններից Մխիթար Վարդանյան 17 վայրկյան
Հիմա նա կզրկի մրցակցին պատասխան գրոյի հնարավորությունից և վերջին վարկյանները կոգտագործի իր նետման համար, ու հիանալի է կատարում, երկու վարկյան նետել է պետք, այս կանով արդեն երորդ կարորդը եվս ավարդում է 77-57, 20 միավորի տարբերություն, արջևում եզրապակիչ և համենակարևոր 4-որդ կարորդն է, իսկ 3-որդ կարորդում առավելությունը արդիկին էր, 26-19 հաշվով արդիկը հաղթեց 3-որդ կարորդում, եթե մեծ ընդպիշմանը թիմերի միջև ընդամենը 14 միավորի տարբերություն էր, ապա հաջողվեց ավելացնել այդ տարբերությունը, հիմա արդեն 20 միավոր, այնուամենայնիվ պետք չէ դերակատարել ֆիբային, ի վերջո կարող է կրկնվել հենց նախորդ տուրում Գյումրիում կայացած հանդիպան սցենարը, երբ 17 միավորի առավելություն ուներ խաղի ընթացքում Շիրակը, սակայն չհաջողվեց վերջիններից պահպանվել, իսկ պահպանել այդ առավելությունը, իսկ Ֆիման կարողացավ ավելացնել վերջին քառորդում և հաղթանակ տանել, շատ թեժ պայքար է մեզ սպասվում 3-րդ քառորդում, հիշեցնեմ, սա բասկետբոլի Ալիգայի առաջնության 11-րդ տուրի Արտիկ Ֆիմա հանդիպումն է, այս տուրում ևս երկու հանդիպում է սպասվում, վաղը ժամը 12:00-ին Ստեփանակերտում, Արցախը կընդունի Grand Sport-ին, իսկ ահա հունվարի 31-ին ժամը 19:00-ին Օլիմպավանում Ուրարտում կընդունի Ինժիներին, այդ հանդիպումները ևս ուղիղ հեռարձակմամբ կլինեն V-Sport-ի YouTube-յան ալիքով, միշտ նորույթ հենց V-Sport-ի Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի և Viva Robet ընկերության։ Բավական լուրջ աջակցություն ունի Արտիկը սեփական խաղահարապարակում, երկու պագունները բավականին շատ են ու պասիվ էլ չեն, աջակցում են թիմին, Հարուշանյան, տեսեք ինչ լավ է խաղում, բայց արդեն պետք է փոխանցել, Ղրացյան, անհաջող էր նետումը, Կարեն Ղազարյանն է վերցնում գնդակը, այստեղ չեն կարողանում, Ռուդոլֆ Հարությունյան, անհաջող նետում, նորից Ղազարյան, Մխիթար Վարդանյան, և կորցնում է գնդակը, Ղրացյան պետք է բերել այս միավորը, խաղթում են կանոնները Ֆիմայի բասկետբոլիստները, առաջին թիմայի խաղթումը Ֆիմայի 4-րդ քառորդում և Ղրացյանը իր ֆիրմային 3 միավորանոցն է իրացնում, 80-57, 80-57, փորձում են պատասխանել ֆիմացիները այ 3 միավորանոցով, իսկ այս փոխանցումը շատ ուժեղ է, չհասավ Ղրացյանը գնդակին, փոփոխություն է տեղի ունենում Ֆիմայի կազմում, հիմա Ղազարյանը գնդակով, Հարությունյան, Վարդանյան, մանևրում է Վարդանյանը, փոխանցում է Ղազարյանին, իսկ վերջինս Հողակի տակից բերում է այդ երկու միավորը, 80-59-ը, Հարուշանյան, Ափոյան, երկու միավոր, շատ վստահ առանց ավելորդ նյարդայինանալու, 82-59-ը, Ղազարյան, Վարդանյան, լավ էր կատարված, բայց չէ հաջողվեց բերել 3 միավորը, իսկ այստեղ, Ղրացյանը բաց թողեց գնդակը խաղահարապարակի սահմաններից, Վարդանյան,
Վարդանյանի հետումը անաջող էր, Ղազարյանը տիրում բաշ, տիրում ռեբաունդին, իսկ այստեղ ի վերջո Ասատրյանը գրավում է զամբյուղը երկու միավոր ֆիմայի համար, 82-51, 61, Արուշանյան, Արման Հակոբյան շրջվում է նետում, Հապոյանն է տիրում ռեբաունդին և երկու միավոր գումարած դուգան։ Ցնցություն է Արտիկի մարզադպրոցում, թիմի խաղը այսօր ստացվում է ու բավականին գեղեցիկ է ստացվում, բայց վերջնամասը ամեն ինչ կարող է իր հետ բերել, ևս մեկ միավոր արդեն 86-61 ու այստեղ արդեն պայքարի է մտնում ֆիբայի գլխավոր հարվածային ուժը Գորգիագունցը, հենց նա է գնդակով փոխանցում է, ոչ ստացվեց, այստեղ Ռացյանը միայնակ է, պետք է բերել երկու միավոր, այդպես էլ անում է, 87-61 Գյագունց, խաղթում են նրա նկատմամբ կանոնները, ֆիման խաղարկի գնդակը 87-61, 7 րոպե 20 վայրկյան, ֆիման հիմա պետք է կենտրոնանա, իսկ այս բասկետբոլիստը պետք է անի այն ինչ իրենից սպասում են, այլ ոչ թե այսպես կորցնի գնդակը, Սերո Ասլանյան ճիշտ ապում, Արման Հակոբյան, միայնակ, հայտնվում է գնդակը, զամբյուղում 89-51, Մխիթար Վարդանյան, ֆիմայի առաջատարներից մյուսը, 3 միավորանոց է փորձում, բայց անհաջող, Արման Հակոբյան, փոխանցում է Սերո Արսենյանին, ազատվում է վերջինս ու նրա նետումը չի աշխում, որովհետև նա խախտել էր կանոնները վերցակցի նկատմամբ, 89-61, 6 րոպե 40 վայրկյան, Մխիթար Վարդանյան, Կարեն Ղազարյան, Գյագունց, տեսեք, ի շուրջ է հավակում պաշտպանվող թիմի բոլոր բասկետբոլիստներին և արդեն ստեղծում ազատ գոտիներ, որտեղ էլ հետևում է փոխանցումը, Սերո Ասլանյան, Դավիթ Ափոյան, Ասատրյանը այստեղ երկու միավոր է բերում իր թիմին, 89-65, պետք է արտիպցիները արդեն կենտրոնանան, Ղրացյան, դուրս է գալիս 3 միավորանոց գոտի և նետում, բայց անհաջող է ստացվում այս նետումը, այո, Արտիկի մարզիչները ոչ են անում հանգստացնել խաղը, ևս երկու միավոր ֆիմայի կատարմամբ, միգուցե պետք է դադար վերցնել, Արուշանյան, Հակոբյան, միայնակ է Ափոյան, դանկ, բարեկամներ, դանկ, սա միանգամից արթնացնում է մարզադալիչին, բայց պաշտպանվել նույնքան հաջող ու գեղեցիկ Արտիկին չի ստացվում ու նորից երկու միավոր ֆիմայի կատարմամբ պետք է անցնել, անցնում է Ղրացյանը, Արշանյան, Հակոբյան, տիրում է Ափոյանը, նորից է փորձում տիրել, չի ստացում, 91-69, բարեկամներ, տեսեք ինչպիսի պայքար է, իդոք շատ գեղեցիկ բասկետբոլ ենք մենք այսօր տեսնում, թեժ Արման Հակոբյան, Դավիթ Ափոյան ու նորից դանկ, Դավիթ Ափոյանը գտել է այն գոտին, որտեղ կարող է միշտ փոխանցումներ ստանալ ու կատարել իր դանկը, 93-69, ինչ է այստեղ,
Փոփոխություն երկու թիմերի կազմերում էլ Դանիելյանն է ֆիմայից շարունակելու հանդիպումը, իսկ Արտիկից Անդրանիկ Նովենսն է մտնում խաղահարապարակ, Արտաված Ղրացյանի փոխարեն, Գորգիագոց փոխանցում է Ասաթյանին, ինչ է այստեղ, կանոնների խախտում և տուգանային նետման երկու հնարավորություն Ասաթյանի համար, 4 րոպե և կես այսքան ժամանակ խաղի ավարտին, շատ թեժ, շատ դիտարժան խաղ, իրոք այսպիսի բասկետբոլը կարող է մարզասերներին բերել մարզադալիշտ, ինչպես նաև գամել նաև համակարգիչների կամ հեռախոսների էկրանին, ինտերնետ հեռարձակումների դիմաց, Անաջող էր Սերո Արսյանյանի այս նետումը, շատ լավ էր ներխուժել 3 վարկյանանց գոտի, բայց նետումը լավ է չէր, իսկ այստեղ Գորգիագունցը շատ գրագետ է անում ամեն ինչ, նորից հավակում է իր շուրջը բոլորին և գնդակը փոխանցում միայնակ Ռուդոլֆ Հարությունյանին, Անդրանիկ Նովենց, Դավիթ Ափոյան, չհաջողվեց այս անգամ, տարածություն չուներ Դավիթ Ափոյանը և կանգնած տեղից նետում կատարեց, իսկ այստեղ Սերո Ասլանյանը վերցնում է գնդակը, պետք է այո հասնել կիսադաշտը, այսքան ոչ չհասկացան իրան, Արման Հակոբյանը այդպիսի փոխանցում չէ, որ սպասում էր, իսկ այստեղ Դանիելյանը բերում է երկու միավորիչ թիմի համար, 93-74 ու Արտիկի մարզիչները դադար են վերցնում, պետք է խոսել բասկետբոլիստերի հետ, պետք է տրամադրել նրանց այս եզրափակիչ 3 րոպե 37 վարկյանին, պետք է անհրաժեշտ ցուցումներ տալ, որովհետև այսպիսի առավելությունը բաց թողնել այլևս չի կարելի, 19 միավորը հիմա թիմերի միավորների տարբերությունը 3 րոպե ու ոչ մի կերպ իհարկե Արտիկի մարզիչները չեն ների բասկետբոլիստների, եթե նրանք խաղավերջում թուլացնեն, 93-74 այս պահին լավագույնները խաղում Արտաված Ղրացյանը 24 միավոր ունի Արտիկից և Մխիթար Վարդանյանը 20 միավոր թիմայից, բայց հետաքրքիր է նույնքան 24 միավոր ունի նաև Դավիթ Ափոյանը, գնդակը մնում է Արտիկի մոտ, Դավիթ Ափոյանը այն, ոչ Դավիթ Առուշանյանը և կամ էլ Սերո Արսլանյանը կմցնեն, մցրեցին Անդրանիկ Նովենց, սա արդեն անաջող է, պետք է կենտրոնանալ ու այսպիսի սխալներ թույլ չտալ, Գորգիագոց ինչ կանին այս անգամ, իսկ Ռուդոլֆ Հարությունյանը ինչպես միշտ ազատ է, թայմ-աուտ առայժմ իր էֆեկտը չունեցավ, թողնել է պետք, Մխիթար Վարդանյան երկար պատրաստում է և բերում է 3 միավորը, գումարած դրան նաև տուգանային նետում, 93-78 93-78 Մխիթար Վարդանյան հաջող էր այս նետումը, 93-79 3 րոպե Արման Հակոբյան, տեսեք թե ինչպիսի պրեսինգ է Ֆիմայի կողմից, բայց խանգարում է դա ի վերջո Դավիթ Ափոյանին, Դանիելյան անհաջող էր 3 միավորանոցը, Անդրանիկ Նովենց միայնակ էր այստեղ Արման Հակոբյանը, բայց արդեն ուշ է Սերո Ասլանյան,
Ինչ է այստեղ կանոնների խախտում։ Այո, Տուգանային դետումներ գիրացնի Արման Հակոբյանը։ 93-79 շատ պետք են այժմ միավորները Արտիկին։ Թիմի խաղը մի պաս սկսեց չստացվել, իսկ Ֆիմանը օգտվեց դրանից եւ ավելացրեց։ Անհաջող էր Արման Հակոբյանի առաջին նետումը։ Արման Հակոբյան եւս մեկ հնարավորություն։ Սա արդեն ավելի խնամքով եւ միավորը վաստակված է 94-79։ Գոր Գագունց, ինչպես միշտ, նորից հավաքում է բոլորին, այս անգամ էլ չի հասնում փոխանցում կատարել, բայց ստիպում է խախտել կանոնները։ Անաջող էր առաջին նետումը Գագունցի։ 15 միավոր է այժմ բաժանում թիմերին ու յուրաքանչյուր միավորի արժեքը շատ մեծ է, 2 րոպե եւ 33 վայրկյան։ Երկրորդ նետումը նույնպես անհաջող էր, այո, Տուգանային նետումները Գոր Գագունցի ամենաուժեղ կողմը չեն, իսկ մյուս հատկություններով այս բասկետբոլիստը իրոք առանձնանում է։ Այստեղ արդեն Դավիթ Արշանյան, Արսլանյան, Արման Հակոբյան, այո, նրա այս նետումը չի աշվում, որովհետև մինչ այդ ֆիմայի բասկետբոլիստները խախտել էին կանոնները, Դավիթ Արուշանյան, Արման Հակոբյանից գնդակը խլեցին, իսկ այստեղ Գոր Գագունցը պարտավոր էր բերել երկու միավորը, չհաջողվեց, Դավիթ Արուշանյան պետք է օգտվել առավելությունից, և Սերո Ասլանյանը շատ հանգիստ միայնակ օգտագործում է իր իրեն ընձարված այս հնարավորությունը։ 96-79 Գոր Գագունց փոխանցում, ինչ կանի այստեղ, հուսահատ նետում, բայց Աղասատրյանը ճիշտ վարկյանին ճիշտ տեղում գտնվեց և բերեց իր թիմին այդ միավոր, իսկ այստեղ աններելի գնդակի կորուստ Արման Հակոբյանի կողմից, Գոր Գագունց, Գոր Գագունց, Ասատրյան, ի վերջո հաջողվեց ֆիմայի բասկետբոլիստներին ստիպել խախտել կանոնները։ 96-81, 1 րոպե 25 վայրկյան, ամեն ինչ շատ ավելի դժվար է դառնում, ֆիմայի համար։ Արտիկի մարզիչները արդեն կոչ են անում իրենց բասկետբոլիստերին հանգիստ սպասել այս նետումների իրացմանը, իսկ հետո արդեն աշխատել ժամանակի վրա։ Հաջող էր առաջին 96-82 և այստեղ Անդրանիկ Նովենցը վերցնում է գնդակը Սերո Ասլանյան, կրկնակի վարում, պետք չէր այստեղ այսպես, դատար բարեկամներ, 1 րոպե 20 վայրկյան է մեզ բաժանում այս խաղի ավարտից, ՄԻ 14 միավորի առավելություն այս քառորդում, այս պահին հաշիվը 19-25, իհարկե Ֆիման վերջում ավելացրեց, էլ ավելի մեծ ջանքեր այս թիմը գործադրելու է հիմա այս 1 րոպե 20 վայրկյանին,
որը իրականում կարող է շատ քիչ լինել։ Հիմա ֆիմային նկնդակը Յագոնց մտնում է ուղակի տակ և հիանալին է դմամբ երկու միավոր բերում։ Սա արդեն երկ, սա երկ է կարոնների խաղթում էր։ Մեկ րոպե 11 վայրկյան խաղի ավարտին։ Ուգանային նետում, որը պետք է իրացնի Դավիթ Արուշանյանը։ Այո, երկ է հանգիստը պետք գործել, անհաջող էր առաջին նետումը։ Երկրորդ նետումը Դավիթ Արուշանյանի կողմից, այս մեկը ելես անհաջող էր և Ռուդոլֆ Արությունյան Գյագունցն է սպասում փոխանցման, ստանում է, հետ է փոխանցում, բայց դա արդեն ավելորդ էր։ Բնականաբար անմիջապես հետևում է կանոնների խախտում ֆինայի կողմից, 1 րոպե 2 վայրկյան։ 96-84, 12 միավոր, այս անգամ էլ Անդրանիկ Նովենցը իրացնի Դուգանայինները։ Նորից անհաջող, այս մեկը եվս անհաջող էր, բայց Արման Հակոբյանը տիրում է գնդակին և ավելացնում է, եվս երկու միավոր, 98-84, գեր արդյունավետ հանդիպում, Մխիթար Վարդանյանի 3 միավորանոցը արդյունք չբերեց, հիմա էլ Ռուդոլֆ Արությունյանը փորձում, այս անգամ արդեն ավելի հաջող, 45 վայրկյան խաղի ավարտին։ Երեք միավորանոց նորից Ռուդոլֆ Արությունյանի կողմից ստացվեց այն, Մխիթար Վարդանյան, Գոր Գյագունց, ոչ, չի հաջողվում, բայց համառորեն են շարունակում են և վերջապես Արման Հակոբյանը տիրում է ռեբաունդին, 15 վարկյան խաղի ավարտին, երկու միավորը եկավ ֆիմային։ Ինսուն ուտ 87, 14 վարկյան խաղի ավարտին։ Եվ կանոնների խաղթում ֆիմայի կողմից, տեսնենք կհատի արդիկը 100 միավորի սահմանը, թե ոչ, նախորդ խաղում ֆիման եվս 98 միավոր կարողացավ վաստակել։ Դավիթ Արուշանյան անհաջող է նորից, վերջին մի քանի նետումներ Արուշանյանի մոտ չեն ստացվել, ամեն դեպքում կարելի էր ձգտել 100 միավորին, բայց հիմա ավելի է դժվարանում այդ գործը։ Դավիթ Արուշանյան երկրորդ նետումը արդեն ավելի հաջող, 99-87 և ֆիմայի մարզիչները դադար են վերցնում, 1 րոպե, 14 վարկյան խաղի ավարտին։ Քննարկում են թիմերը մարտավարությունը այս 14 վարկյանի համար, իհարկե շատ մեծ առավելություն է, 99-87, 12 միավոր ընդամենը, 14 վարկյանի ընթացքում։
Հարթիկ Ֆիմա շատ շատ գերեցիկ հանդիպում, շատ թեժ պայքար, շատ դիտարժան բասկետբոլ հիանալի խաղ արտիկցիների կողմից, ինչու ոչ, նաև լուրջ դիմադրություն Ֆիմայի կատարմամբ և այդ խաղի վերջին 14 վայրկյաններին հիմա մենք ականատես կլինենք Գորգյագունց չի գալիս միավորը Արման Հակոբյան և 7 վայրկյան ընդամենը Վարկյան և տուգանային նետուներ իհարկե ստիպված է Ֆիման անընդհատ վաղտել կանոնները ու չի կարելի էլ ասել թե Արթիկը օգտվում է այդ վաղտումներից հիմա մենք պետք է տեսնենք 100-րդ միավորը Արթիկի այս խաղում ոչ մեկ հնարավորություն էլ կա կտեսնենք 100 միավոր թե ոչ Եթե հիշողությունը սին չի դավաճանում, բասկետբոլի ալիգայի այս առաջնությունում դեռ թիմերից ոչ մեկը 100 միավոր չի վաստակել, չհաջողվեց Արման Հակոբյանին բերել այդ միավորը, իսկ հիմա Գորգյագունց, և չհասցրեց այդ երկու, ոչ, հասցրեց երկու միավոր բերել Ֆիման, բայց դա չփրկեց նրանց. Այս խաղում պարտությունից 99-89 Արթիկը հաղթանակ տարավ, շատ գեղեցիկ հաղթանակ, շատ արդյունավետ խաղ ու իրոք Արթիկի մարզադպրոցում հավաքված այս բազմությունը այսօր շականատես եղավ հիանալի բասկետբոլի, ինչպես նաև իրենց թիմի հաղթանակին շնորհավորում են հիմա միմյանց Բասկետբոլիստները, նրանց շնորհավորում են նաև մրցակիցները և մարզասերները, 99-89 քառորդներով, առաջին քառորդում 27-16 հոգուտ Արթիկի, երկրորդում 24-22 շատ ավելի հավասար պայքար, երրորդում Արթիկը հաղթեց 26-19 հաշվով, ու թեև չորրորդում պարտվեց 22-32 հաշվով, բայց խաղի վերջնական հաշիվը 99-89 Այս խաղից հետո Արթիկը կշրջանցի ժամանակավորապես Արցախին, որի խաղը տեղի ունենալու վաղը, կվաստակի 15 միավոր, իսկ Ֆիման 16 միավորով կշարունակի զբաղեցնել երկրորդ հորիզոնականը։ Այսքանով մենք ևս ավարտում ենք ուղի հեռարձակումը այս խաղից, խաղը ձեզ համար մեկնաբանեց Կարեն Ռաֆայելյանը, Ուղի հեռարձակումը կազմակերպեցին իշնորիվ Վիվարոբետ ընկերության Վիսպորտի և Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի մի շնոր հանդիպում։